Առաքյալը գրում է. կյանքի բանի վրայով, որ սկզբից էր, խաղաղություն մեզ։ Ուզում եմ ընթերցել առաջին Հովհաննեսի թուղթ առաջի գլուխ առաջին համարից։ Կյանքի բանի վրայով, որ սկզբից էր, որի համար լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, որին նայեցինք ու մեր ձեռքերը շոշափեցին։ Ինչ հիասքանչ ձևով է ներկայացնում Հովհաննեսը։ Ինչն է պատճառը, որ նա գրում է կյանքի բանի վրայով, որը սկզբից էր։ Հովհաննեսը ուզում է ցույց տալ կյանքի սկիզբը, կյանքի ծագման աղբյուրը որտեղ է, որն է մեր գոյության, ընդհանրապես արարչության սկզբնաղբյուրը։ Նա ուզում է սա բացահայտել։ Ինչպես ենք մենք գալիս այս բացահայտմանը որոնումների արդյունքում։ Ես հիշում եմ ինքս ինձ, դեռ մանկությունից հետո պատանեկության շրջանում ես մտորում էի. ինչու եմ ես ծնվել։ Ծնվել եմ, որ ապրեմ որոշակի ժամանակ եւ հետո մահանամ եւ վերջ։ Իմ գոյության ընթացքը, իմ գոյության իմաստը ընդհանրապես սա է, ինչ որ մի տարիներ, որոշակի ժամանակահատված երկրի վրա եւ վերջ։ Նայում էի աստղերին, նայում էի երկնքին, ուզում էի հասկանալ, որն է այս արարչության սկիզբը, ինչպես է ամեն բան ստեղծվել, այս նյութեղեն աշխարհը ինչպես է արարվել, բնությունը, մարդկությունը, այն ամենը, ինչը որ շրջապատում է ինձ։ Ու ես հասկանում եմ, որ երբ որ մարդը որպես Աստծուց արարված անձ, որ ունի բանականություն, զգացմունքներ, կարողություն մտորելու, սկսում է այսպիսի մտորումների մեջ լինել, կյանքի իմաստի մտորումների մեջ, կյանքի սկզբի հասկանալու մտորումների մեջ, այս որոնումները ուր է բերում, այս որոնումները բերում է կյանքի ծագման սկզբին եւ Հովհաննեսը այդպես էլ արտահայտվում է կյանքի բանի վրայով, որ սկզբից էր։ Այս է պատճառը, որ Հովհաննեսը իր ավետարանը առաջի գլուխ հենց առաջի խոսքից այսպես էլ սկսում է. սկզբից էր խոսքը, խոսքը Աստծո մոտ էր եւ խոսքը Աստված էր։ Եվ Հովհաննեսը ցույց է տալիս, որ այս խոսքը Տեր Հիսուս Քրիստոսն էր, ով Աստծո բերանից դուրս եկավ եւ հետո մարմնացավ, մարդացավ եւ մեր մեջ բնակվեց։ Այսինքն, երբ որ մենք սկսում ենք որոնել, հասկանալու համար մեր կյանքի իմաստը, մեր գոյության պատճառի իմաստը, սկիզբը, մեր որոնումները ուր են մեզ բերում։ Մեզ բերում են, հասցնում են Աստծո խոսքին։ Կարող ենք հիշել, որ Ծննդոց գիրքը, որը արարչության սկիզբն է ներկայացնում, ինչպես են ասում առաջի գլուխ Ծննդոց, առաջին համար, սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Երկիրը անձև ու պարապ էր եւ անդունդի վրա խավար կար եւ Աստծո հոգին ջրերի վրա էր շարժվում։ Երրորդ համարում ասում է. Աստված ասաց լույս լինի ու լույս եղավ։ Այսինքն Հովհաննեսը այն, որ գրում էր սկզբի մասին, մենք տեսնում ենք, որ սա պատահական չէ։ Ինչու՞, որովհետև Աստվածաշունչը սկսում է սկզբի մասին հայտնություն տալով, որ կյանքի սկիզբը, արարչության սկիզբը, մեր մարդկության ստեղծման սկիզբը ի՞նչն է եղել, ինչպես է եղել։ Աստված իր բերանից դուրս եկող խոսքով է արարել ամեն բան, տեսանելի նյութեղեն աշխարհը, ինձ ու քեզ, բնությունն ու կենդանական աշխարհը։ Այսպիսով, ինչ է ստացվում, երբ որ մենք որոնում ենք այսպես, հասկանալու մեր կյանքի սկզբի գաղտնիքը, մենք գալիս ու հասնում ենք Աստծո խոսքին ու հասկանում ենք, որ Աստծո խոսքն է մեզ սկիզբ տվել։ Եվ նա շարունակում է. կյանքի բանի վրայով, որ սկզբից էր, որի համար լսեցինք, որի համար մենք լսեցինք։ Ես նայեցի եւ տեսա, որ հուներեն բնագրում այս արտահայտությունը, որի համար մենք լսեցինք,
կարելի է այսպես թարգմանել. ում համար լսեցինք, ում մասին լսեցինք։ Այսինքն ստացվում է, երբ որ մենք հասկանում ու ճանաչում ենք, որ Աստված իր խոսքով է ինձ ու քեզ ստեղծել եւ ամբողջ արարչությունը ստեղծել։ Այս հասկացողությունը, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, սկսում ենք ճանաչել Աստծո խոսքը, ինչ կարող է լինի, այն կարող է ինչ լինի, մեզ համար կարող է անձնավորվել ու հաջորդը ասում է, որ մեր աչքերով տեսանք կամ ում մենք տեսանք։ Ինչպես կարելի է տեսնել։ Ստացվում է, որ Աստված խոսել է, այո, Աստծո խոսքը գրվել է եւ որպես Աստվածաշունչ այն հասել է մեր ձեռքերի մեջ, այն գրված որպես խոսք։ Բայց ինչպես տեսնել խոսքը։ Սա նշանակում է, որ մենք ոչ միայն լսում ենք Աստծո խոսքը, այլ այլևս Աստծո խոսքը դառնում է մեզ համար անձնավորված Հիսուսի մեջ։ Ու մենք սկսում ենք ճանաչել Տեր Հիսուսին մեր կյանքերի համար, որ նա Աստծո բերանից դուրս եկած խոսքն է, ով մարդացել ու մեր մեջ է բնակվել։ Եվ ինչպես է նա գործել։ Այսինքն տեսնել Հիսուսին նշանակում է ավետարանի պատմությունների մեջ տեսնել Հիսուսին։ Ոչ թե Հովհաննեսը հիմա ասում է այն մասին, որ մենք կարող ենք Հիսուսին տեսնել տեսիլքներով կամ երազի միջոցով, թեկուզ եւ Աստծո որդին կարող է գերբնական էլ հայտնվել մարդկությանը, բայց տեսնել Հիսուսին այս գրվածքի համատեքստում ես այսպես եմ ընկալում, որ լսեցինք Աստծո խոսքը, սկսեցինք ճանաչել Աստծո խոսքը, բայց կարող ենք տեսնել Հիսուսին, ինչպես ավետարանի պատմությունների մեջ։ Օրինակ, հիշենք մի պատմություն։ Հիսուսը մոտենում էր Երիքովին եւ մի կույր այնտեղ որ նստած էր, լսելով որ Հիսուսն է անցնում, աղաղակեց. Հիսուս, Դավթի որդի, ողորմա ինձ։ Եվ Հիսուսը հարց ուղղեց. Ինչ ես կամենում։ Նա պատասխանեց. ուզում եմ տեսնել։ Հիսուսն էլ ասաց. թող որ քո աչքերը բացվեն, տես։ Տեր Հիսուսը կույրին տեսություն շնորհեց, բժշկեց։ Ու երբ որ այս պատմությունը կարդում ենք կամ լսում, մենք կարող ենք տեսնել Աստծո խոսքը անձնավորված, ինչպիսին է Տեր Հիսուսը։ Նա բարի է, ողորմած է, նա հիվանդ, տկար, հաշմանդամ մարդուն չի մերժում, նա իրեն կանչողին, աղաղակողին ու խնդրողին գիտի պատասխանել, բարիք անել, հրաշք գործել, փրկել ու բժշկել։ Բայց շարունակում է առաքյալն ասելով, որ ում մեր աչքերով տեսանք, ում նայեցինք։ Ինչ ասել է նայել տեսնելուց հետո։ Մենք կարող էինք տեսնել եւ հեռանալ ու գնալ, բայց չէ, երբ որ չենք բավարարվում միայն տեսնելով Հիսուսին, ավետարանի գրվածքների պատմության մեջ ինչպես է նա գործում, այլ կանգնում ենք, ուզում ենք շարունակել նայել նրա վրա։ Տեսնելը բավարար չէ, մենք շարունակում ենք նայել Աստծո որդուն, ուզում ենք ավելին ճանաչել, ուզում ենք ավելին նրան ունենալ, հասկանալ ով է նա, ինչպիսին է նա, ու սկսում ենք մտորել ու հասկանալ, եթե նա կույրի կյանքում այդպես գործեց, իմ կյանքում էլ այդպես կգործի, քո կյանքում էլ այդպես կգործի։ Եթե կույրը աղաղակեց եւ նրա աղաղակին Տերը պատասխանեց, ուրեմն մեր աղաղակին էլ կպատասխանի։ Ու երբ որ մենք շարունակում ենք տեսնելուց հետո նայել Հիսուսին, սկսում ենք ճանաչել Հիսուսին։ Ինչ է կատարվում։ Ու մեր ձեռքերը շոշափեցին։ Մեր ձեռքերը շոշափեցին։ Հիսուսը դառնում է շոշափելի մեզ համար։ Հիսուսը մեր կյանքում հայտնվում է եւ ինքը իրեն դարձնում է շոշափելի։ Այսինքն նա սկսում է մեր կյանքում գործել։ Սկսում ենք ունենալ նրա բժշկությունը կամ հրաշքը, մեր աղոթքի պատասխանը, այսինքն մեր կյանքում էլ դառնում է իրականություն մեր աղոթքների պատասխանը։ Մենք տեսնում ենք Հիսուսին գործելիս մեր կյանքի մեջ։
Եվ կյանքը հայտնվեց, ես երկրորդ համարն եմ շարունակում ընթերցել, եւ տեսանք ու վկայում ենք ձեզ ու պատմում այն հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր ու մեզ հայտնվեց։ Եվ կյանքը հայտնվեց։ Այո, երբ որ մենք լսում ենք կյանքի բանի վրայով, թե որն է սկիզբը, երբ որ մենք սկսում ենք տեսնել Հիսուսին, նայել Հիսուսին, երբ որ նա դառնում է շոշափելի մեզ համար, Աստծո կյանքը հայտնվում է մեզ։ Աստծո կյանքն է հայտնվում մեզ։ Ինչպես։ Աստված իր կյանքը դրել է իր որդու մեջ, ու որդուն ընդունելով, Տեր Հիսուսին ունենալով, վերստին ծնունդ ենք ապրում, եւ Տեր Հիսուսը սկսում է բնակվել մեր կյանքում, մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ իր Սուրբ Հոգով։ Եվ նա դառնում է շոշափելի մեզ համար եւ Աստծո կյանքը հայտնվում է մեզ ու մենք սկսում ենք ճանաչել հավիտենական կյանքը, մենք սկսում ենք ճանաչել, որ մենք Աստծո հետ ապրելու ենք հավիտյան, որ այս կյանքը, որը մարմնի մեջ է ժամանակավոր է, բայց մեր կյանքը շարունակվելու է երկնքում Աստծո որդու հետ։ Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզ ենք պատմում, որպեսզի դուք էլ մեզ հետ հաղորդակցություն ունենաք։ Սկզբում ասեց, որ լսեցինք, հետո ասեց տեսանք եւ նայեցինք։ Իսկ հիմա այս համարում ես կարդացել եի 3-րդ համարը։ Փոխվեց շարադրությունը եւ առաքյալն ասեց, այն որ տեսանք ու լսեցինք։ Փոխվեց, տեսանք եւ լսեցինք։ Այո, երբ որ Հիսուսը շոշափելի կերպով գործում է մեր կյանքում, մենք սկսում ենք արդեն տեսնել Հիսուսին մեր կյանքում գործելիս եւ սկսում ենք լսել Տիրոջը։ Տերն ինչպես է սկսում խոսել մեր կյանքում, իհարկե գրվածքներով, բայց քանի որ նա ապրում է մեր ներսում, մեր հոգու մեջ, մեր սրտի մեջ իր Սուրբ Հոգով, Տեր Հիսուսն ասեց, որ երբ որ իմ հոգին կգա, ձեզ կհիշեցնի իմ խոսքերը, ինձանից կառնի ու կպատմի ձեզ։ Աստծո Սուրբ Հոգին, ով սկսում է մեր գործել, նա ինչ է անում, նա վերցնում է Տիրոջ խոսքը եւ հիշեցնում է մեզ, կենթանացնում է մեր ներսում Տեր Հիսուսի խոսքերը եւ այս կերպով Հիսուսը խոսում է մեր կյանքում եւ առաքյալն ասում է այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզ պատմում ենք, որպեսզի դուք էլ մեզ հետ հաղորդակցություն ունենաք, մեր հաղորդակցությունը Հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Առաքյալների, աշակերտների հաղորդակցությունը Հոր եւ որդու հետ էր։ Ու երբ որ մենք էլ այս վկայությունն ենք ընդունում, մեր հաղորդակցությունն էլ է լինում Հոր եւ որդու հետ։ 4-րդ համարը։ Այս բաները գրում ենք ձեզ, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Երբ է մեր ուրախությունը դառնում կատարյալ։ Մեր ուրախությունը դառնում է կատարյալ, երբ որ մենք ճանաչում ենք մեր կյանքի սկիզբը Աստծո խոսքն է։ Երբ որ մենք լսել ենք Աստծո խոսքը, եւ այս Աստծո խոսքը անձնավորվել է Հիսուս Քրիստոսի մեջ, նայել ենք նրան, շոշափելի է նա մեր մեջ դարձել, նրա կյանքն է հայտնվել մեր մեջ, եւ մենք ճանաչել ենք երկինքը եւ մեր հաղորդակցությունը Հոր եւ որդու հետ է, եւ մենք այս հաղորդակցության մեջ, Աստծո հետ ունեցած շփման, Աստծո կյանքի հաղորդակցության մեջ ունենում ենք կատարյալ ուրախություն։ Աստված օրհնի մեզ Հիսուսի անունով։ Ամեն։